Սեպտեմբերի 20-ին Ստրասբուրգում կայացած Եվրախորհրդարանի արտաքին գործերի հանձնաժողովի կողմից կազմակերպած քննարկման մասնակիցները դատապարտել են Ադրբեջանի հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա։ Նիստի նախագահ օ Դեյվիդ Մքալիսթերը բացվան խոսքում նշել է, որ Լեռնային Ղարաբաղում ծավալված անհանգստացող զարգացումները հիմք են հանդիսացել ԵԽ-ը օրակարգում այս թեմայով քննարկումներ անցկացնելու համար, ապա հայտարարել, որ Եվրախորհուրդը կօգնի դադարեցնել պատերազմական գործողություններն ու անցնել Բաքվի եւ այս փanakարտի միջավուղի բանակցությունների, որը կայունության եւ խաղաղության հաստնելու միակ ճանապարհն է։ Եվրախորհուրդը միշտ պատրաստ է աջակցել այդ գործընթացին։ Նա նկատել է, որ տեղի ունեցած իրադարձություններն ըստ էությության հիաստապես տող են, որովհետեւ կարող են խաթարել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ընթացող խաղաղ բանակցությունները։ Նաեւ IMF-ի եւ ՄԱԿ-ի ջանքերը, որոնք կողված են լարվածության հոտափմանը հատկանշական է որ ադրբեջանա ռազմական գործողությունները սկսեց հումանիտար բերով ավտոմեքենաների մուտք կորցելուց մեկ օր անց մենք խորապես մտահոգված ենք լեռնեի Ղարաբաղի քաղաքացիական բնակչության դեմ իրականացված ռազմական գործողությունների հետևանքներով ու ստի պահանջում ենք ադրբեջանից անմիջապես դադարեցնել հետագա էսկալացիան ուղված քայլերը Հարավային Կովկասի հետ հարաբերությունների հարցերով պատվիրակության ղեկավար Մարինա Կալյուրանտն է հայտարարել, որ եվրախորհրդի հայտարարությունները շատ թեղին են եւ ապառնակում են իրավիճակի կոնկրետ գնահատական, սակայն վավար ար չեն։ Դատապարտելու Ադրբեջանի կողմից որևէ արդարացում չունեցող եւ նախապես ծրագրված հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա։ Նա անդգծել է, ժամանակն է դիտակցել ու Ալիևի ռեժիմի գործնական հետևանքներն ու վերանայելու իրենց հարաբերություններն Ադրբեջանի հետ։ Հարցնային է մենք ի զորու ենք սահմանել պատժամիջոցներ նրանց նկատմամբ, ովքեր պատասխանատու են ռազմական օպերացիայի եւ մարդկանց տարապանք պատճառելու համար։ Վաղուց ժամանակն է նաեւ վերանայել մեր հարաբերություններն Ադրբեջանի հետ։ Ճիշտ չէ նրան անվանել վստահելի կամ ռազմավարական գործընկեր։ Մենք ավելի մեծ ուշադրություն պետք է դարձնենք Լեռնային Ղարաբաղի մարդկային հումանիտար աղետին։ Միջազգային կառույցներն ու կազմակերպությունները պետք է անարգել մտկ գործեն Լեռնային Ղարաբաղ։ Այսօր Հայաստանն ավելի քան երբևէ աճակցության կարիք ունի։ Այնտեղ պետք է վստահ լինեն, որ մենք կանգնած ենք իրենց կողքին, եւ դրա ամենավառ ապացույցը կլինի Ադրբեջանի դեմ կոնկրետ քայլեր ձեռնարկելը։ Ադրբեջանը 2020 թվականին եւ այս տարվա սեպտեմբերի 19-ին կողտորեն խախտել է ազգերի ինքնորոշման եւ ուժի կիրառումը բացառող իրավունքները։ Այս մասին էլ հայտարարել է ԵԽ պատգամով որ Անդրեյ Կովաչևը։ Մենք բազմաթիվ անգամ հանդես ենք եկել Լեռնային Ղարաբաղի բնակչության եւ Ադրբեջանի միջև երկխոսության օկտին։ Ղարաբաղցիների անվտանգության միջազգային երաշխիքներ դրամադրելու պայմանով որպեսի նրանք նորմալ կյանքով ապրեն իրենց բնակավայրերում։ Սա բանակցային գործընթացի ամենահիմնարար կետն է, եւ ոչ թե Հայաստանի տարածքով դեպի Նախիջևան միջանցք դրամադրելը, կամ սոմանագծման ու սոմանազատման գործընթաց սկսելը, ինչպես պետք է Լեռնային Ղարաբաղի բնակչությունն ապրի անվտանգության եւ ռազմական գործողությունների ու այլ սպառնալիքների պայմաններում։ Մենք կոչ ենք անում Ադրբեջանին նախև առաջ ապահովել հումանիտար բեռների անխոչընդոտ մատակարարումը Լեռնային Ղարաբաղ։ Ռազմական գործողությունները պետք է անհապաղ դադարեցվեն։ Իսկ ԵԽ-ի պատգամավոր Մայքլ Գալերը շեշտել է, որ Եվրախորհուրդը պետք է քայլեր ձեռնարկի երիաշխավորելու որ մարտիկ, որոնք ցանկանում են ապրել Լեռնային Ղարաբաղում ոչ մի դեպքում ճշմամիջոցով չարգտակվեն այնտեղից։